Ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, քիչ առաջ մեր ընդդիմադիր գործընկերների ունեցած ելույթը բացառապես ինձ մոտ ցանկություն առաջացրեց այնուհետև պատասխան ելույթով հանդես գալու, եւ դա վերաբերվում է մասնավորապես պետական ներդրումների արդյունավետություններին, կապիտալ ներդրումներին, որոշ առումով դրանց թերակատարմանը։ Ես մի քանի թիվ եմ ուզում բերել, որպեսզի մեր հայրենակիցների մոտ հանկարծ ցուրընկալումներ չառաջանան այդ ելույթներից։ Միայն 18 եւ 19 թվականներին, 20 թվականը դեռ չեմ ասում, ճանապարհաշինության ոլորտում այնքան ճանապարհ է կառուցվել, որ որքան դրանից առաջվա, այսինքն 18 թվականից առաջվա, պարոն Խաչատրյան, 7-8-10 տարիների ընթացքում գումարային, պատկերացնում եք։ Միայն ճանապարհաշինության ոլորտում ինքնարժեքը մեկ միավոր ճանապարհ սարքելու ընդամենը 1 տարում ընկել է 30%-ով, պատկերացնում եք։ Եվ դա տեղի ունեցել միայն այն պատճառով, որովհետև արդար մրցույթներ են տեղի ունեցել, սիրելի հայրենակիցներ եւ հարգելի պատգամավորներ։ Կառավարությունը նախորդ 2 տարիների ընթացքում գիտության բյուջեն միայն ավելացրել է ավելի քան 2 անգամ եւ մտադրվել է 500-ից ավելի դպրոցներ կառուցել առաջիկա իր կառավարման տարիների ընթացքում։ Պատկերացնում եք։ Եվ այո, կարող են լինել թերացումներ, կարող են լինել մի փոքր թերակատարումներ, որովհետեւ մի բան է, երբ որ դու կառուցում ես 10 միավոր կապիտալ, եւ մի բան է, երբ որ կարոսում ես 1 միավոր կապիտալ, եւ այդ 10 միավորի մեջ կարող է 1-2-ը թերակատարվել միանշանակ, իհարկե։ Բայց երբ որ մենք հայտարարում ենք, որ 2-3 անգամ, 10 անգամ ավելի շատ ճանապարհ են կառուցելու, պարզ է, չէ՞, որ այդքան ճանապարհաշինության ոլորտում կապիտալ ներդրումները պետք է իրենց հետ բերեն նաեւ մասնավոր հատվածի զարգացմանը, նոր տեխնիկայի ներգրավմանը, նոր տեխնոլոգիաների ներդրմանը, ել չասեմ, որ որակի վրա ինչքան ջանքեր են գործադրել։ Սա է ամբողջ պատկերը, եւ ես ուզում եմ, որ մեր ժողովուրդը իմանա, որ մենք ահռելի մեծ պլաններ ունենք, եւ այո, այդ պլանների մի մասը կարող են թերակատարվել, եւ դա նորմալ է։ Շնորհակալություն։